Մեր փրկչին Տեր Հիսուս Քրիստոսի անով ողջունեմ ձեզ բոլորդ, որ գրցակ այս առավոտ դերոջ դունը կալ միասնապար զինք բաշտելու։ Աղոտկի հոգիով պիտի երգենք 15 և 16-րդ շարականները հոդնգայիս։ Մեր բաշտելի հայրը սրդանց փառք ուդան քեզի այս օրտնյալ դերունական օրվան համար, որ մեզի շնոր քրիր, որպեսի դարձյալ հավաքվինք ներգայության մեջ քեզ բաշտելու, քեզի հետ հաղորդակցելու, կուցայնդ լսելու և քաչալերվելու, օրհնվելու, զորանալու, փառք ուդանք, որ այս աշխարի մեջ մեզ այսպեսի թանկագին առիթներ գշնորես, օգնե մեզի, որ արժևորենք, քնահատենք և չփախցնենք մեկտեղ ժողովվիլը։ Դեր փառք ուդանք, որ շաբաթ միևս մեզի հետ եղար, քո փարիքներդ վայելեցինք, քո օրհնություններդ, քո ներգայությունդ մեզի հետ էր, այո Տեր, խոսման համաձայն այս առավոտ էլ մեր մեջ կգտնվիս և մեր խումբին մաստ կգազմես։ Շնորհակալ ենք, որ աշխարհի մեջ փյուրավորներ ամենասկե, լեզվե, ցեղե այս պահուս հավաքված քո անունդ կպարապանեն, գքովեն, քո առաքինություններդ կհրճագեն։ Փառք ուդանքով Տեր, որ թուն սկանչելի փրկագործությունը պատրաստեցիր բոլոր մարդոց անխդիր, որպեսի բոլոր մարդի քեզի թարնան և Տեր ունենան սրդի, մտքի խաղաղություն, հանդարդություն, մեղկեր ու թողություն, քեզի հետ հաշտություն։ Փառք ուդանք Տեր Հիսուսին համար, որ աշխարհ գրգեցիր, այո Տեր, անոր մահովը մենք կյանք ունեցանք, անոր արյան շնորհիվ մեղկեր ու թողություն ստացանք։ Մեր վայելած փարիքներ անթիվ և անհամար են Տեր, գուքանք միապերան, փառք և շնորհակալություն կհայտնենք քեզի և գաղութենք, որ այս բահվան մեջ յուրաքանչյուրիս հատուկ երբով այցելես, օրհնես, կհրավիրենք Սուրբ Հոգին, որ խոսքդ առնե և մեր մտքերուն, սրդերուն մեջ կործե, որպեսզի մենք այսօր ավելի քայլմը քեզի մոտենանք, ավելի լավ ճանչնանք քեզ և մեր սերը շատնա քեզի հանդեպ։ Գաղութենք ով Տեր, որ այս բահվան մեջ երրորդությունը փառավորվի։ Նյութեր ունինք մեր սրդերու վրա ձանրացած, բոլորը Տեր, քո շնորհած կայդարչև գբերենք, թուն որ խավարեն լույս հանեցիր, թուն որ ըսիր լույսը լա և լույս եղավ, այնպես ով Տեր լսես մեր աղոթները և շատերու մտքերը և սրդերը լուսավորես, այո Տեր, մարդիկ քեզ մեհերու են
իրենց անցին քերին դարձած են անոր համար խրովյալ աշխարի մեջ գաբրինք գաղոթենք որ քո հոգիդ կործի այս վերջին օրերում մեջ եւ շադեր ով դեր քու փարախը դառնան դեր հիվանդներ կան հիշես ով դեր փուժես փոլորնալ անոնք որոնք հատուկ նեղություններով մեջ է գանցնին ֆիզիկական հոգեկան դակնապներով մեջ են քո հոգիդ այդպեսիներուն զորացն է մխիթարը եւ դեր անոնց գողքինը լաս եւ այսպես ով դեր յանքի զանազան դժվարություններով նեղություններով մեջ մեր հավատ կնալ հայտնենք ոչ թե երբ ամեն բան լավ է հաբա երբ խնդիրները մեր ուզածի պես չեն ընթանար այն ադենալ քեզի փառք տանք դեր հիշես մեր հայրենիքը Հայաստանը Արցախը այցելես մեր ժողովուրդը մեր բոլոր ղեկավարները քեզի կբերենք որպեսզի ով դեր անոնց իմաստությամբդ օժդես եւ դեր խաղության մեջ իրարու հետ կորձակցին ծրակրեն այնիչ որ բարի է մեր ժողովրդին գխնդրենք ով դեր քո հոգիդ կորձե անոնց մեջալ եւ ազգովին ով դեր քեզի մոտը լանք ոչ թե միայն շրտներով քեզ պաշտենք հաբա սրդով ուղիղ սրդով դեր հիշես խրովյալ երկիրները ուկրաինան եւ անոր նմանները միջին արևելքը դեր հիշես աշխարի բոլոր գոմերը կուզավակներդ որոնք դեր քեզի համար գաբրին խոսքդ գդարածեն բոլորին դեր թուն հադուկ զորությունով մը զորացնես որպեսի գարենան դեր թիմակրավել իրենց դժվարությունները դեր գխնդրենք այս պահուս կորտյուն թանկչի աշխարի բոլոր գոմերը ուր հավաքված քեզ գբաշտեն եւ խոսքիդ մադագարարությունը օրտնություն շինություն եւ փրկություն լա Փարքի Թամար Հիսուսի անով ամեն Աստուծո Սուրբ խոսքեն պիտի գարտամ Մատթեոսի ավետարանին 13-րդ գլուխեն մի քանի համարներ Մատթեոս 13 Պիտի գարտամ 47-ն մինչև 50 Տարցիալ երկինքի թակավորությունը ձովը ցկված ուրգանի նման է որ ամեն տեսակեն գժողվե Զոր երբ լեցվեցավ ցամաքը հանեցին ու նստան աղեկները ամաններու մեջ ժողվեցին եւ ան շահը թուրս ցկեցին Այսպես պիտի լա աշխարհիս վերջը հրեշտակները պիտի ելեն ու արդարներու մեջ են չարերը պիտի զադեն Եվ պիտի ցկեն զանոնք գրագի հնոցի մեջ հոմ պիտի լա լալ ու ագրաներ գրջդել Այս ավետարանին 13-րդ գլուխի մեջ մեր դերը Աստուծո թակավորությունը երկու արագներով Եվ 4 նմանություններով կներկայացնե իր ունգընթիրներուն։ Արագները քրեթե մեծ մասամբ մեկ իմաստունին շեշտվելիք։ Զոր օրնակ 10 գույսերուն արագը երբ որհոն գգարտանք արագի մեկնությունը հոն գտեսնենք լապտերները Լապտերները Սուրբ Օքին խորհրդաբատկերներն է խորհրդաբատկերն է գսեն Հին գույսերը իմաստուն գույսերը վերստին ծնունդ ունեցողներն են գսեն Իսկ ամմիտները հիմարները վերստին ծնունդ չունեցողներն են գսեն եւ այսպես գսեն գսեն Բայց արագին երբ որ դերը խոսեցավ իր մտքի մեջ այս բաները չգար Արագին գլխավոր նպատակը մեկ բան շեշտելն է։ 10 գույսերուն մեջ 10 գույսերը արագի մեջ մեկ բան է շեշտվող նյութը։ Պատրաստ եղողները հարսնիկը մտան։ Այս է նյութը այս է։ Ուրեմն
Արագներուն մեջ, եւ որ դեր արագներով գխոսի, այնպես հստակ գնե, որ մարդիկ լավ ըմբռնեն, լավ խոսին, լավ հասկանան. Քրեթե արագներուն մեջ հետեւյալ խոսքերը գծված, միացած գնշմարենք. Փարին եւ չարը, սերմը եւ որոնները, աղեգը եւ անշահը, արդարները եւ չարերը։ Եվ նույնպես պիտելա, ինչպես որ գարտացինք, ուրգանի մեջ եղողները։ Սուրբ Գիրքի մեջ ընդհանրապես եւ արագներուն մեջ հատկապես ասված մարդոց երկու տասագարքերու գպաժն է։ Անշուշտ ինչ իմաստով ոմանց կսիրե, ոմանց ոչ, քավ լիցի։ Ասված բոլոր մարդոց կսիրե անխդիր։ Ան այնպես սիրեց աշխարհ մինչև իր միածի որդին դվավ, որպեսզի ամեն ով որ անոր հավատա չգործվի, հավիտենական կյանք ունենա։ Բայց ինքս է, թե ես երկու տասագարքի ժողովուրդ կճաշտամ։ Մեզի համար մարդիկ մի քանի տասագարքերու մեջ գտեսնենք. Վադը, աղեգը, միջագը, ավելի աղեգը, ավելի վադը եւ այլն, ցանկը գրնակ երկարել։ Սակայն Աստուծո համար միայն երկու տասագարք։ Առաջին, մարդիկ, որոնք ընդունած են անոր դերությունը, իշխանությունը եւ որոշած են անոր հետ եւ անոր համար ապրիլ։ Երկրորդը, մարդիկ, որոնք գմերժեն անոր դերությունը, իշխանությունը եւ որոշած են իրենց անցին համար ապրիլ եւ եսը կոհացնել։ Դեր Իսուս արագի մեջ գնգարակրե նաեւ փոլոր արագներու մեջ քրեթե այս երկու տասագարքի մարդոց վախճաննալ։ Երկու տասագարքնալ Աստուծոքով մեղավորներ են։ Նույն ապագանաց փնությունը գգրեն իրենց մեջ։ Սակայն գտնվեցան անցիկ, որոնք հասկացան Աստուծո սերը, անոր շնորհքը, Քրիստոսի գադարած փրկագործությունը, անոր գոմե ներգայացված ծրիորեն փրկությունը, ականջ դվին անոր հրավերին, որսավ ինձ եկեք, ով բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, եւ ես ձեզի պիտի հանգեցնեմ, աշխարհը թուրս գալու գոչին հնազանդեցան, ընդունեցին, թե իրենք գործված մեղավորներ են, եւ Հիսուս միակ փրկիչն է, եւ ըսին մենք Աստուծո գողմը գանցնենք։ Իսկ մույսերը չուզեցին լսել Աստուծո գոչը, ոչ թե ասված չգանչեց, Աստուծո գոչը բոլոր մարդոց համար է, բայց չուզեցին լսել, մերժեցին Քրիստոսի հրավերը եւ անոր գոմե ծրի փրկությունը, չուզեցին ծրիորեն շնորհքով փրկվել, ասին մենք բարի ենք, ով սաբոր գործված մեղավորներ ենք, այդ տեսակ բան գոյություն չունի։ Ինքնարդարությանս գեստը իրենց վրա են չուզեցին վերցնել, որպեսի հավատքով Քրիստոսի բերած արդարությունը հագնին։ Այս արագի մեջ հստակ գտեսնենք այս ճշմարտությունները։ 47-րդ համարը, դարձյալ երկինքի թագավորությունը ձովը ցկված ուրգանի մնման է, որ ամեն տեսակ գժողվե։ Ձովը աշխարհն է, ուրգանը քրիստոնեական աշխարհն է, որում մեջ ամեն տեսակ մարդիկ կան։ Անշուշտ ամեն տեսակ ասելով հոս, ոչ թե շատ տեսակավոր, այսինքն երկու որակ կա, գներեք փարմը կործածեմ, ջինս, ջինսը, օծերու տեսակները շատ են, բայց օծի ջինս է, օծի որակ է, տեսակը օծ է, շուներու գադուները տեսակավոր են, բայց
Gaduyi cinse, gaduyi vorage, desage, şuni desage. Hos aragi meç hişboğa, yergu desak, yergu vorakner. Ուրեմն 48-ին 49-ը գահստադե մեր այս ճշմարտությունը։ Գսեմ 48-ը եւ 49-ը։ Զոր երբ լեցվեցավ, ցամաքը հանեցին, ու նստան աղեկները ամաններու մեջ ճողվեցին եւ ան շահը դուրս ցկեցին։ Այսպես պիտի ըլլա աշխարհիս վերջը, հրեշտակները պիտի ելեն ու արդարներու մեջ են չարերը պիտի զադեն։ Աղեգը եւ անշահը արթարները եւ չարերը ուրիշ կա երկու տեսակ Քրիստոնյա աշխարհի մեջ ձովը ցկված ուրգանի մեջ այս երկու տասագարքի մարդիկ կան աշխարհի մեջ գտնվող բոլոր եկեղեցիները իրենց 1001 անուններով իրենց մեջ ունին այս երկու տեսակ Tasagarki martiga. Եվ Սուրբ Գիրքը այս երկու քինալ հետևյալ անունները գուտա. Արթարներ եւ չարեր. Փարիսեր եւ որոմներ. Աղեգը եւ անշահը. Սուրբը եւ բիղձը. Լուսով որդիներ եւ խավարի որդիներ. Արթուն ձարաներ Քնածող ձարաներ Աստուծո թակավորության մեջ Աստուծո թակավորտենեն թուրս Որքանալ Աստուծո թակավորության մոդը լաս թուրսես թուրսես Բադահացը երբ սաբուե երթակ հա փոս աստիճաններ կան սաբուեին գովազես գովազես որ գուզես հաստնի Դագավին աստիճանին ես ասած գլաս թուրը գկոծվի գտեսնես որ հոն մեկ քայլ մնացած էր մարդը ներս պիտի մտեր կոչվեցավ թուրը ինչ է դարբերությունը անոր որ աստիճաններով վրան է դագավին հերու է մույսը որ թուրին մոտ է երկու քնալ թուրս կարևոր չէ մոտը լան լավ է անորը սելիկ չի գա բայց թուրս հարցը մեջը կամ թուրսն է վերստին ծնունդ ունեցողներ Եվ վերստին ծնունդ չունեցողներ, կամ ծնած է, կամ ծնած չէ, միջին եզր գոյություն չունի։ Հիսուս այս արագի մեջ, աղեգը եւ անշահը, արթարները եւ չարերը կանվան է։ Արթարները եւ չարերը պետք է Սուրբ Գիրքի լեզվով հասկանանք Ու ոչ թե մեր հասկացած մեր ըմբռնումով եթե մեզի հարցվի չար մարդը ինչպեսի մեկն է պիտի սկսիք զայն նկարագրել ներկայացնել այսպես է այնպես է եւ այլն գիտեք քեշ բաները պիտի հիշենք սակայն աստուծո խոսքը երբ չար մեկը կներկայացնի մի խորիկ թե ադոնք ոչրակորսներ են Արևանքողներ են մարտագերներ են Բորնիկներ եւ քող ավազակներ են այդպես չէ Սուրբ Գիրքի լեզվով Չարեր անոնք են որոք գմերժեն Քրիստոսի դերությունը եւ թակավորությունը իրենց սրտերում մեջ Անոնք խոսքով վարմունքով ու թիրքորոշումով գսեն Չեն գուզեր որ ան մեր վրա թակավոր է չեն գուզեր Անոց մեջ փարոյականի դեր եւ ազնվական մարդիկ կան Ժողովրդին գոմե հարկված եւ բարձաստիճան ճաշտոններու վրա գտնվող մարդիկ կան Լավ նգարակիրի դեր մարդիկ կան Մի զարմանակ մինչեւ իսկ եկեղեցասերներ կան Փոլոր գրոկներու միացման Չադակով եղողներ մարդիկ կան մենք մեկ աստուծո կբաշտենք պետք է միանանք պետք է մեկը լանք ինչ մեծ սեր ասորդ մեկտեղ անոնք գմերժեն Քրիստոսի դերությունը եւ չեն ուզեր անոր իշխանության դակ ապրիլ ասոնք չեն հավատար
թե Քրիստոսի պետք է ունին որպես փրկիչ, դեր եւ թակավոր։ Իսկ արդարները որոնք են 49-րդ համարի մեջ որ գարտացինք, արդարներում մեջ են չարերը բիդիզադե։ Մեր ըմբռնումով արդարները ինչպեսի մարդիկ են։ Եկեղեցի հաջախող, շատ սուրբ քիր գարտացող, աղոտ կսիրող, չէ՞, թերությունները, դգարությունները, զերծ, անփասիր կյանք ապրողներ։ Այս հիշած բաներս լավ են, սակայն ուրգանի մեջ եղող արդարները ասոնք չեն։ Երբ Աստծո խոսքը արդարներու մասին գխոսի, գխոսի նաև թե ինչպես գարտարանամ մարդը։ Եվ երբ հասկանանք, թե մարդը ինչպես Աստծո առջև գարտարանա, այն ադեն շիտակ պիտի ըմբռնենք, ինչ ասել գուզե արդարներ ասելով։ Այս սուղության բազմաթիվ համարներ կան Աստվածաշունչի մեջ, սակայն երեք համարներ գարտալով պիտի փավարարվինք, ըմբռնելու համար, թե մարդը ինչպես գարտարանա։ Եվ ասիկա կարևոր է սիրելներ, երբ հասկանանք, թե ինչպես գարտարանանք, այն ադեն պիտի հասկանանք, թե Աստծո խոսքը ինչ ասել գուզե արդարներ ասելով։ Եվանոր շնորհքովը ծրի գարտարանան Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով։ Եվ անոր շնորհքովը, ինչ կլանք, ծրի գարտարանանք, Հրոմայեցիս 3:24։ Ուստի մենք հավատքով արդարացած լալով, խաղություն ունինք Աստծո հետ, մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով, Հրոմայեցիս 5:1։ Իսկ առաջին Կորինթացվոց մեջ ալ Արաքյալը իր նամակի մեջ այսպես կսե, 6-րդ գլուխ 9:11, լավ լսեցեք, գսե, որպեսի գիտնանք, ինչ է արդարանալ, ինչպես գարդարանանք, գսե, ուրեմն, առաջին Կորինթացիս 6:9-11, չեք գիտեր, որ անիրավները Աստծո արքայությունը պիտի չժարանքեն, մի խափվիք, ոչ բորնիկները, ոչ գրաբաշները, ոչ շնացողները, ոչ իկացիալները, ոչ արվակետները, ոչ քողերը, ոչ ակահները, ոչ քինովները, ոչ նախադողները ու ոչ հապշտագողները Աստծո թակավորությունը պիտի չժարանքեն։ Եվ թուք, մեկ քանիներդ այնպեսիներ էիք, բայց լվացվեցաք, բայց սրբվեցաք, բայց արդարացաք, Դեր Հիսուսի անունով ու մեր Աստուծուն հոգիով։ Այս արդարությունները, այս արդարանալը մեզ մեջ չէ, որպես թե մենք մեր մեջ են արդարացանք, նա ոչ, երբեք, որպես թե մեր գործերեն է։ Աստված առաջ որ մեզ արդարացնե, որպես պայման գուզե մարդու մեջ փամ մտեսնել, որու պատճառով գարտարացնե, եւ այդ փանը զորացված գուզե տեսնել, հավատքն է։ Երբ հավատքն ծայես, այն ադեն գարտարանաս, հավատ տեսնել։ Հավատ ոչ թե Աստծո քոյության հավատալ, հավատալ անոր արչև արդարանալու ծևին, միջոցին հավատալ, թե այսպես գարտարանալ։ Աստված կսե, նայր, ես քեզի այս ծևով գարտարացնեմ, ես հատպես ծրագրած եմ, թուն գսես, օքեյ դեր, ես կընդունիմ, կուզա ծևովդ ես կուզեմ արդարանալ, որդև գրնաս ոչ ասել, գրնաս չէ, ես իմ ցևովը սալ գրնամ արդարանալ Աստծո առջև, թուն գիտես ես ով եմ, ես շատ բարի սիրտ ունիմ, ինչ որ մարդոց մեծամասնությունը այս կսե, ես իմ ցևս գիտեմ, եւ այդպեսով գարդարանամ,
Գահավադան Աստծո քոյության, սակայն չեն հավատար իր արչև արդարանալու ցևին, միջոցին, զոր ին գարկատրած, սահմանած և հայտարարած է։ Նշմարեցիք, չէ՞ քիչ առաջվա գարտացած հատվածի մեջ, մի խապվի կսե, շնացոներ, բորնիկներ, իկացիալներ, ասար աստոտակավորդյան մեջ դեղ չունին, բայց թուք այդպեսիներ էիք, հիմա աստո խոսկը լսեցիք, լվացվեցակ, սրպվեցակ և արդարացակ։ Այսօր քրիստոնյաներու մեծ դոգոսը աստուծո քոյության գահավադան, սակայն անոր ըսածներուն, անոր խոսքին չեն հավատար։ Ես գահավադամ աստուծո քոյության, բայց իր խոսքերը խելքիս չի բարգիր։ Քեզ անիծողները օրհն է եղել։ Այդ ինչ խոսք է, ես ալ իրեն պիտի անիծեմ։ Եթե մեկումը նայիս ցանկությամբ սրդիտ մեջ շնություն ուրած կլաս եղեր, այդ ինչ խոսք է, ուր գաբրինք, ես իմ գնոջ մեզ զատ ուրիշ գիներու ետևյալ պիտի ըլլամ, իմ իրավունքս է, իմ իրավունքս է, մեկը չգրնար զիս զրգել իմ հաճույքես, բայց Աստծո գահավադամ, ամեն գիրակի եկեղեցի երթամ, գահավադամ Աստծո։ Աստված ըսկիսպեն այրուգինը ստեղծերը, Աստված գորոշ է եղեր, ես որ սերի գպատկանիմ, իքական թե արական, ոչ գմերժեմ, ես ինչ գսկամ, այդ է ճիշտը, ես գսկամ, որ աղջիկ պետք է լամ, այդ է ճիշտը։ Հիմա անհավատ հոգեպաններ ասիկա նոր մոդա հանած են, մի քանի դարիներ եղավ, նոր չէ, ինչ որ գզգաս, այդ է ճիշտը, այդ պիտնես, մտիկ միներ ձնողքիդ, ասված ինչ գսե, ես գորոշեմ, ահա թբրոցեն թուղթ տալ եկավ, հոն գսե, որ ինչ գուզես, Ջիմի, Ջեք, գուզես, Մարիա լալ, եթե մեկը հագարակի մեզի լուրր է, գուքանք ոստիկաններում պգպան դարգենք, թուն կուանցիտ տերն ես, ինչպես որ գսգաս, այդ է ճիշտը։ Բայց Աստծո գահավադամ, եկեղեցի երթամ, չէ, անհավատ չեմ ես։ Աստված կսե, որ եղեր, մարդուն սիրտը չար ու խապեպա է, պետք է աբաշխարե եղեր, պետք է վերստին ձնանի, որ սիրտը փոխվի։ Այդ տեսակ խոսքերուն ես չեմ ավադար, ես փարի սիրտով ծնած եմ, ես կմերժեմ այդ խոսքերը, որտև սխալ են, իմ սիրտս փարի է, բայց Աստծո գահավադամ, Աստծո գահավադամ, այս է մարդիկ, Աստուծո քոյության գահավադան, սակայն իր խոսքին չեն հավատար, չեն ուզեր հնազանդիլ։ Ուրեմն ուրգանին մեջ, Աստուծո աչքով թիտված ուրգանի մեջ երկու տասակարգի մարդիկ կան։ Եվ դեղմը եկավ, օրը և ժամը հասավ, որ Աստված իր արմե զատեց։ Աստված զատեց 49-րդ համարի մեջ։ Արդարները չարերում մեջ են, չարերը արդարները մեջ են զատեց։ Ուրգանը, որ քրիստոնյա աշխարհը կներկայացնե, կարելի է տեսնել նաև որպես տեղական եկեղեցի։ Բոլոր տեղական եկեղեցիներու մեջ աղեգը, աղեգ մարդիկ կան, անշահ մարդիկ կան։ Պողոս Արաքյալ այս ճշմարտությունը գահաստատե իր կրած 2-րդ Տիմոթեոսի նամակի մեջ։ 2-րդ գլուխ 20-21, հոն գնմանցնե դեսանելի եկեղեցին որպես մեծ դումը, մեծ դումը։ Եվ այսպես կսե, սակայն մեծ դամը մեջ ոչ թե միայն ոսկի է, ոչ թե միայն ոսկի է ու արծաթե ամաններ կան, հապա փայտե ու հողե ամաններ ալ կան, և ոմանք բատվո համար են ու ոմանք անարքանքի համար, ուստի եթե մեկ իր անձը այնպեսի փաներ են մաքրե, անիգաբատվական անոտ մպիտլա սրպված ու իր դերոջը պիտանի, ամեն փարի քորձերու համար պատրաստված։
Բադվագան անոտ կա մեծ դամ մեջ եկեղեցի դեսանելի մեծ դունի մը գնման ցնե։ Մարդիկ կան մեծ դամ մեջ բադվագան անոտներ են։ Աստուծո անունը կփարավոր են։ Մարդիկ կան աստուծո անվան հայուելու բաճար կթարդան նույն դամ մեջ, մեծ դամ մեջ։ Մաքրե քո անցը, եթե գսե մեկի իր անցը գմաքրե, փայտ խոտ երեք, բատվական անոտ պետք է լաս։ Այս արագի մեջ մեր դերնալ հստակ կնե ասելով, արդարներուն մեջ են չարերը պիտի զադե։ Աղեկներուն մեջ են անշահը թուրս պիտի ցկե։ Այն հովիվները, որոնք գսեն, իմ եկեղեցիս մեջ անակ բաներ գոյություն չունի, մենք աղեկներ ենք միայն, անշահներ չկան, ես թուրս կնեմ, մի քանի դարին անգամ կգմաքրեմ և բոլորն էլ թուրս կնեմ, ասոնք ինքնին կխապեմ։ Հոս գսե արդարներու մեջ են չարերը զադեց։ Եվ այս երկու արագներուն, այս արագը նախորդ երկու արագներուն այդ ամբիճական գաբունի։ Եվ այս երեքը, երբ միացնենք, գարկավ գսերդենք, հստակ պատկեր կունենանք մեր մտքի մեջ, թե երբ հարցնենք, թե որոնք են անշահ եղողները և չարերը։ Պիտի գարտամ 44-46, գսե, թարցիալ երկինքի թագավորությունը արդի մեջ բահված քանցի նման է, զոր մարդ մկտնելով գծածկե և ուրախութեն են գերտա փոլոր ունեցածը գծախե ու այն արդը գկնե։ Թարցիալ երկինքի թագավորությունը վաճարական մարդու նման է, որ քեղեցիկ մարգարիտներ կփնտրե և պատվական մարգարիտ մկտնելով քնած իր փոլոր ունեցածը ծախեց ու զանիգա քնեց։ Չարերը անշահ եղողները անոնք են, որ մարգարիտը դեսան դեր Իսուս Քրիստոսը, սակայն արժեք չդվին։ Իրենց ունեցածը ավելի արժեքավոր սեպեցին և սիր դերնին անոնց վրա գարչած մնաց։ Իսկ արդարները, աղեկները անոնք են, որոնք հոգևոր մնայուն հավիտենական բաներուն արժեք տվին։ Պատվական մարգարիտը ծեր ցկելու համար բոլոր ունեցածին ծախեցին, այսինքն աղբ սեպեցին, աղբ։ Իրենց քանցը Քրիստոս էր։ Պատվական մարգարիտին համար ամեն բան, ծեր ցկելու համար ամեն բան աղբ սեպեցին։ Ոմանք աշխար և անոր դված ժամանակավոր աջույքները գծախեն Հիսուսի համար, որպեսի զայն ունենան իր օրհնություններով, իսկ շատեր Հիսուսը գծախեն աշխարին համար, որ զայն ունենան իր մարմնավոր և ժամանակավոր զվարճություններով։ Ոմանք Հիսուսը դեսնելով, զայն ճանչնալով, անոր սերը հասկնալով, անոր արակելությունը հասկնալով գհրաբուրվին իրեն։ Շատեր աշխարը դեսնելով գհրաբուրվին աշխարի։ Չես կրնար Քրիստոս ունենալ, եթե ամեն բան աղբ չսեպես։ Չես կրնար։ Հիսուս 50-50 չլար Հիսուսի հետ։ Եկուր համացայնինք, համացայնակիր մնենք։ Ես այս բաները գնեմ, դունալ քոացիր, օրհնե ինձի, բժշկե, աջողություն տուր, ասրե, անրե, չիգա։ Քրիստոսը պետք է մարգարիտ տեսնես, պատվական մարգարիտ տեսնես։ Մարգարիտին քով ամեն բան աղբ սեպելու ես։ Եվ այս ճշմարտությունը մահվան անգողինի մեջ ընդունիլը ուշ է։ Ավել լավ հիմա ընդունիս, հիմա մահվան անգողինի մեջ ասես, աղ դեր Իսուս, կընդունիմ քեզ, թունեսի մարգարիտս, ուշ է։ Հիմա որ առողջ ես, լավ ես, միտքդ տեղն է, գրնալը միտքդ կորսուցն ես, ընդունե, հասկացիր, որ Հիսուս մարգարիտ է։ Եվ երբ այդպես կնես, ամեն բան աղբ կսեպես։
Այս ուրգանի մեջ եղողներուն իրար մեզ զադելը երբ տեղի բիդունենա, հոս այս աշխարի վրա, ոչ, ոչ, 49-րդ համարի մեջ, երբ Հիսուս վերադառնա, այսպես բիդելա աշխարիս վերջը, հրեշտակները բիդելեն ու արդարներում մեջ են չարերը բիդի զադեն։ Եվ այս արագի մեջ էական ճշմարտություն մգա, որ դերը իր խոսքերը անով կվերջացնե։ Եվ լսողին հաջելի չէ։ Ես ալ ուրախությամբ չեմ խոսիր, համ արնելով չեմ խոսիր, սակայն պետք է խոսիմ, եթե չխոսիմ, դերո չխոսքերը բաքսեցուցած պիտի լամ, եւ ան օր ինձ մի հաշիվ պիտի բան չոսեգուրնեմ։ Եվ այդ ճշմարտությունը 50-րդ համարի մեջ գտեսնենք։ Գսե 49-ը, որ գսե այսպես պիտի աշխարհիս վերջը հրեշտակները պիտի ելեն ու արդարներու մեջ են չարերը պիտի զադեն, եւ պիտի ցկեն զանոնք գրագի հնոցի մեջ, հոմ պիտի ալալալ ու ագրաներ գրջդել։ Խոշիտ եկավ, ասի, աղվոր պան մնե։ Ոչ։ Ցավալի է, մեծ ողբերգություն է մեկում համար, որ քրիստոնյա աշխարհի մեջ է, կամ տեղական ոևէ գեղեցիկ մեջ, եւ անշահելը աղեկներեն չլա, ու ամբողջ հավիտենականություն Աստծուց մեհերու մնա, ոչ մեկ հույս, ան երևակայելի եւ ան փախտադելի ողբերգություն է, գրագի հնոցի մեջ, հոմ բիդի ալալալ ու ագրաներ գրջդել։ Եհովայի գարձեցյալ վկաները ավելավ է, որ Սուրբ Գիրքը լավ սերդեն, քան թե Չարլզ Ռասելին բդի գնեն։ Հոս ուրգանի մեջ Հիսուս, որ գսե, հոմ բիդի ալալալ ու ագրաներ գրջդել, ցուգերուն համար չսավ, ցուգերը ագրաներ չեն գրջդել։ Թժողքը երևակայություն մը չէ, իրական վայր ու վիճակ է, ոչ ալ խորհրդապատկերը։ Մարդիկ կսեն, չէ, մի վախցներ, մարդոց ինչ կվախցնես, թժողքը խորհրդապատկեր մը բերավ Հիսուս։ Եթե համացայնիմ այդպեսիներուն հետ, սեբենք թե խորհրդապատկերը, համացայնիք, որ խորհրդապատկերը, գրագը չմարիր, որդը չմեռնիր, լաց ու գոց կա, ագրաներ գրջդել կա, այս բոլոր խորհրդապատկերները եթե գսարսափեցնե, իրականին համար ինչ պիտսենք, իրականին ինչպես է արդյոք, եթե ասի խորհրդապատկերը, բայց մենք կհավատանք, որ թժողքը իսկական վայր եւ վիճակ է։ Հիսուս թժողքի մասին շատ ավելի խոսեցավ, քան երկինքի մասին։ Եթե չես հավատար, գարթա ավետարանները։ Մարդոս դժվարությունն է, որ Սուրբ Գիրքը բահարանի մեջ դրերն։ Գարթա եւ դես։ Եթե եկեղեցվո փեմերեն չի խոսվիր այս նյութը, չի նշանակեր, թե թժողքոյություն չունի։ Դեր Հիսուս որոմին արագը բացադրել է յետքը հետևյալը ասավ, նույն գլուխին 40-43 համարները, արդ ինչպես որ որոմը գժողվի ու գրագի մեջ գայրվի, աշխարհիս վերջնալ այնպես պիտի լա, որդի մարդո իր հրեշտակները պիտի գրգե ու պիտի ժողվեն անոր թագավորության բոլոր կայթաղությունները, եւ զանոնք, որ անօրենություն կկործեն, անասուններուն չագնարգեր, թրչուններուն չագնարգեր, մարդոց կխոսի։ Զանոնք, որ անասունները անօրենություն չեն կործել, անասունները մարդոց մեն լավ եղած են, իրար չեն սպաններ, իրար միշ չեն ուդեր, հոս մարդոց կխոսի։ Որդի մարդու ալ հրեշտակները պիտի գրգե ու պիտի ժողվեն անոր թագավորտեն բոլոր կայթաղությունները, եւ զանոնք, որ անօրենություն կկործեն, ու գրագի հնոցի մեջ պիտի ցկեն զանոնք, ու հոմ պիտի ալալալ ու ագրաներ գրջդել։ Գամ մեգը մեր մեջ, գամ մեզ ունգը թրոներում մեջ,
Որ քիդագից է, որ ինքը մարգարիտը, պատվական մարգարիտը, դեր Հիսուս Քրիստոսը, որպես մարգարիտ չտեսներ, իր կանցը չէ, հոգևոր բաները, հավիտենականը, մնայունը արժեք չունի, աղբ չսեբեր, այսօր խոնարհությունը ունեցիր և խոստովանե քո անմտությունդ, հրավիրե դեր Հիսուսը սրդիդ մեջ, որպես փրկիչ, որպեսի անշահներեն չլլաս, աղեկներեն ըլլաս, օրմը այս ուրգանը, որում մեջ ես, ասված պիտի զատե, անշահներուն մեջ մի ըլլար, ընդունե անոր սերը, ընդունե անոր շնորհքը, ծրի փրկությունը, լսե անոր ձայնը, Եվ ով դեր գուզեմ այսօր, քեզ գուզեմ, ես այսօր որպես պատվական մարգարիտ կտեսնեմ քեզի, գնդունիմ սրդիս մեջ, չես ուզեր այս աղոտ կնել, ան կգան չէ, գսե, ով բոլոր ձարավածներ չուրերուն եկեք, ձարավ չես, աշխարհ կձարավցնե, աշխարհ աստուծո մեջ կհերացնե, Երանի այսօր աղոթես և դեր Հիսուսը հրճագես քու փրկիչդ և դերդ։ Մեր քլուխները խոնարհեցնենք, կուզեմ գարչ արիդ մտալ, թերևս սիրելիներ կան, որոնք կուզեն դեր Հիսուսը որպես մարգարիտ ծերծկել։ Եթե հասկացար անոր սերը, Եթե գնդունիս, որ գործված մեղավոր մնես, և եթե որոշեցիր, կու ինքնարդարությանս կեստդ վրա էդ հանել, հետևյալ աղոտ գրես սրդիդ մեջ, դեր Հիսուս կխոնարհի քու առջևդ, բոլոր մեղքերովս քեզի կուգամ, ամեն բան աղբ կսեբեմ, քեզ գնդունիմ որպես պատվական մարգարիտ, որպես փրկիչ դեր և թագավոր, գհրավիրեմ սրդիս մեջ, գարավարեմ անձս, և գխոստանամ այսուհետև քեզի համար ապրիլ, փառք կուտամ, որ քուցայնդ լսելի դարձուցիր այսօր, և ես գնդունիմ դեր, լսե աղոտքս փառքիդ համար, ամեն, դերը ձեզ առատապես օրհնե։ Շնորհակալություն դերոջը այս կարևոր պատգամին համար, որ գաբ ունի մեր հավիտենականության հետ։ Եվ դերը շնորհե, որ մեր կյանքերը արդարացած լան, դեր Հիսուս Քրիստոսը ընդունած լալով մեր սրդերեն ներս իբրև դեր և թագավոր։ Եվ մեր կյանքերը լան ընդունելի իր փառքին համար, և արժանի լանք գտնվելու առաջին հարությանը մեջ։ Մենք վերջացնենք երկելով 446-րդ երգը, որուն վերջին դունը ոտքի և հովիվին օրհնության աղոթքով պիտի փակենք։ 446 Oh,
Շնորհակալ ենք դեր քուան չափելի անհուն սիրույթ համար, որով մեր սիրեցիդ երբ տագավին մեր մեղքերու մեջ մեռած էինք։ Այո դեր, փառք կուտանք քու արդարությանդ համար։ Շնորհակալ ենք դեր, որ մենք քու շնորհքովդ արդարացած ենք։ Ավելի ճիշտ դու մեզ արդար գսեբես, փառք կուտանք դեր, արդարությունը մեզ մեջ է։ Շնորհած քայդ արչև գմոդենանք մեր փրչին արդարությունը հակած, անոր արյան դակ ծածկված, անոր անունով եւ անոր մեջ քեզի գմոդենանք, քու շնորհած քայդ արչև եւ շնորհակալություն գայտնենք։ Փառք կուտանք պատգամիդ համար, խոսքիդ համար։ Գաղութեմ դեր, որ Սուրբ Հոգին գնքե սրդերեն ներս, որպեսի բդուղդա եւ շադեր քեզ գտնեն, քեզ դեսնեն որպես բադվագան մարգարիտ եւ ամեն բան աղբսեբեն։ Եվ հիմա դեր քու խաղաղությամբդ մեզ արձակես եւ մեզի հետ լաս այսօրվա մնացյալ ժամերու մեջ եւ քալիք օրերու մեջ, փառքիդ համար, ամեն։ Ամեն։